Ճշտամանքը հենց նախաքննական մարմինն է հրահրում, շատ եզդիներ կան այս պահին, որ ուղղակի վրթովված են, հա, այս վերաբերմունքից։ Հայ ու եզդի ժողովուրդների միջև ազգային, ռասայական կամ կրոնական ճշտամանք հարուցելու համար է մեղադրվում եզդի իրավապաշտպան Սաշիկ Սուլթանյանը։ Քրեական գործն ազգային անվտանգության ծառայությունն է հարուցել։ Հիմքը Սուլթանյանի հարցազրույցն է yezidinews.com լրատվամիջոցին։ Լրագրողը առանց իմ իմացության հրապարակել էր որպես հարցազրույց, որտեղ մենք խոսում ենք եւ ես պատմում եմ եզդիական համայնքի խնդիրների մասին, քանի որ անձնական զրույց էր, ես խոսում եմ պարզ բաց տեքստով, միևնույն ժամանակ չեմ հրապարակում այնպիսի տեղեկություններ, որոնք որ կարող էին ճշտամանք հրահրել։ Այսինքն խնդիրների մասին խոսելը միայն մեկ նպատակ է հետապնդում, եթե մի տեղում կան խնդիրներ, դեպքեր, որոնք որ օրինակ կարող են որևէ քաղաքացու իրավունք ոտնահարել, այդ խնդիրները պետք է լուծվեն, ու մենք բարեկամությունը այդ ձևով ենք պատկերացնում։ Մարդու իրավունքների եզդիական կենտրոնի նախագահի խոսքով եզդիների կրթության, սեփականության ու այլ իրավունքներին առնչվող խնդիրների վերաբերյալ հարցազրույցը ջնջվել է հենց հրապարակման օրը, ինքն էր պահանջել, սակայն տեքստը պահպանել ու թարգմանել են հայերեն։ Սուլթանյանը պնդում է, հայերեն թարգմանության հեղինակը թարգմանչի արտոնագիր չի ունեցել, խեղաթյուրվել է իր խոսքը։ Եվ այնտեղ նշում են, որ մենք ասում ենք, որքան էլ պաշտպանված է, դա այդքան էլ այդպես չէ, նաև չբացառելով այն հանգամանքը, որ պաշտպանված է, բայց այսինքն 100%-ով պաշտպանված չէ։ Որևէ հասարակությունում չկա նման հասարակություն, որտեղ որ մարդու իրավունքները 100%-ով պաշտպանված կլինեն։ Բայց այստեղ արի ուտես, որ տեքստը խեղաթյուրվել է ու ներկայացրել է, որ ընդհանրապես պաշտպանված չեն։ Սուլթանյանի փաստաբան Արայիկ Զալյանը գործն ամբողջությամբ պապորինի է համարում։ Ըստ նրա, դրա հարուցման համար եզդիական պարբերականում հրապարակված հարցազրույցն էլ պարզապես առիթ էր, ոչ թե պատճառ։ Ասում է, ազգային անվտանգության ծառայությունում եզդի իրավապաշտպանի մասին դեռ 2020-ի ապրիլին է զեկուցագիր կազմվել, իսկ հարցազրույցը 2020-ի հունիսին է հրապարակվել։ Սկզբանը ապրիլի 2-ից ինչ-որ ձևական զեկուցակրով հայտնվել է ԱԱՑ-ում և Սաշիկ Սուլթանյանը այդ ժամանակահատվածից սկսած ենթարկվել է քրեական հետապնդման ընդունկախնալությունների, շուրջ մի քանի ամիս ենթարկվել է գախնալությունների և այլ քննչական գործողությունների։ Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի նախագահ Արթուր Սաքունցի տեղեկություններով ԱԱՑ-ի աշխատակիցները դեռ տարիներ առաջ են փորձել հավաքագրել Սուլթանյանին, ինչն արդյունք չի տվել։ Ցավոք սրտի նաև նման փորձեր եղել են Թավշյա հեղափոխությունից հետո, և վերջնականապես Սաշիկ Սուլթանյանը մերժել է նման, ուրեմն, համագործակցության առաջարկը, կամպները ուղղակի հայտնել են, որ իր համար հետագայում դա կունենա որոշակի ազդեցություն։ Ազգային փոքրամասնությունների խնդիրների մասին բարձրաձայնելը, նույնիսկ եթե դրանում չափազանցություն կա, չպետք է քրեական գործի հարուցման պատճառ դառնա, համոզված է Արթուր Սաքունցը։ Իրավապաշտպանը իրավիճակը խորհրդային տարիների հետ է համեմատում։ Բարձրաձայնողներին հետապնդել անհեթեթ հոդվածով և նույնիսկ կրտում պատժիչ նշանակագործողության իրականացնել ազգային անվտանգության ծառայության միջոցով, դա ուղղակի հանդիսանում է նույնիսկ դրվում կարծիքի նկատմամբ հետապնդում։ Մինչդեռ ազգային անվտանգության ծառայությունում վստահ են, եզդի իրավապաշտպանը նպատակ է ունեցել, մեջբերում եմ։ Տարածել այնպիսի հայացքներ ու գաղափարներ, որոնք հանրության շրջանում կստեղծեն հայերի և Հայաստանի Հանրապետության բացասական կերպար, կխարխլեն վստահությունն ու հարգանքը, փոխադարձ անվստահություն, ատելություն և արհամարանք կստեղծեն հայերի ու եզդիների միջև։ Սաշիկ Սուլթանյանն աբսուրդ է որակում ԱԱՑ-ի մեղադրանքն ու այն ուղղորդված համարում։ Թե ես անձամբ, թե մարդու իրավունքների եզդիական կենտրոնը իր գործունեության ամբողջ ընթացքում միտված է եղել հայ եզդիական բարեկամության ամրապնդմանը և զարգացմանը։ Մենք մշտապես կարևորել ենք եղբայրությունը երկու ժողովուրդների միջև, միևնույն ժամանակ, եթե կան խնդիրներ, միշտ բարձրաձայնել ենք այդ խնդիրները և ձեռնամուխ ենք եղել խնդրի լուծմանը։ Սուլթանյանը համոզված է, այս քրեական գործը եզդիական համայնքին ավելի է կաշկանդելու, առանց այդ էլ փակ համայնքում հիմա ավելի շատ կզգուշանան հրապարակայնորեն բարձրաձայնել իրենց խնդիրների մասին։ Իրավապաշտպան Արթուր Սաքունցն ասում է, այս քրեական գործը ցուցիչ է, թե պետությունն ինչպես է վերաբերում ազգային փոքրամասնությունների կողմից խնդիրների բարձրաձայնմանը։ Իսկ ես կարող եմ ենթադրել, որ այդ դեպքերում, երբ որ մարդիկ փորձել են ողոքել կամ փորձել են բարձրաձայնել, այլ միջոցներ են կիրառել, որպեսզի լրացնեն նրանց ձայնը։